Նիկոլ Փաշինյանը թիրախավորել է եկեղեցին, եւ բազմաթիվ հարցեր կան դրա հետ կապված, ինչ օգուտ է դա տալիս Փաշինյանին, ինչին է դա իրեն հարկավոր։ Ну, մի կողմից կարելի է դա որակավորել որպես պատասխան Բագրատ Սրբազանի քաղաքական հայտի, հա, այդ սրբազան պայքարին, այսինքն, եթե դա դիտարկենք որպես եկեղեցու կողմից, այսպես նախաձեռնած, եկեղեցու ղեկավարության կողմից, հա, հովանավորված գործողություն, ապա հիմա իրենք, Փաշինյանը իրականացնում է վենդետա, այսպես ասած, պատասխան քայլերով փորձում է եկեղեցու ղեկավարությունը ճնշել, հոգևոր առաջնորդին, հայ ժողովրդի, հա, վեհափառին եւ մյուսը մյուսը։ Որովհետեւ ոչ միայն դա է, հրապարակվեցին ինչ որ նյութեր, չէ, Արշակ եպիսկոպոսի, դիվանապետը։ Դիվանապետի վերաբերյալ, ընդ որում այդ հրապարակվածը հաստատում է, որ մեր եկեղեցու դիվանապետը հաստատ գործակալ չի, որովհետև եթե գործակալ լիներ, դա չէր հրապարակվի։